Ինչի որոշեցիք, որ եկեղեցու դեմ արշավանք սկսեք։ Բա ես եկեղեցու դեմ արշավանք եմ սկսել, ես հանուն եկեղեցու եմ արշավանք։ Դուք կաթողիկ։ Աս, արի, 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 արի։ Դուք պատճառաբանում կաթողիկոսի համար եք, չէ՞, որ եկեղեցին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը ձեր ասածով պղծության մեջ է, ճի՞շտ է։ Այո։ Որ պետք է եկեղեցին ազատեք կաթողիկոսից, չէ՞։ Այդ թվում։ Բայց կաթողիկոսը Աստծո կողմից է, ճի՞շտ է, նշանակված։ Ու կաթողիկոսի ժամկետ չկա, մինչև մահն է։ Այո։ Ու ոչ մեկ իրավունք չունի կաթողիկոսի դեմ արշավանք սկսի, որտեվ դա նույնպես եկեղեցուն Բայց կաթողիկոսը երբ որ խորանի առաջ իր տված ուխտը դրժել է, դա նշանակում է ինքը Աստծո հետ ուխտը դրժել է եւ խախտել է ուխտը, եւ դա պետք է արձանագրվի եւ հետևանք ունենա։ Դուք կուսակրոնության ուխտը ստանձնելու ուխտին ծանոթ եք, այդ ուխտի երդմանը։ YouTube-ում կա, մի հատ գնացեք կարդացեք, տեսեք այնտեղ ինչ են ուխտում, ինչ են պարտավորվում։